նախոզում եմ ողջունել մեր մշակույթի բնագավառի ներկայացուցիչներին, մանավանդ թատրոնի նախընտրական փուլում մեր հանդիպման ժամանակ ես խոստացել եմ, որ ոչ միայն ուշադիր եմ լինելու մշակույթի բնագավառի ուղղությամբ պետական ֆինանսական միջոցների շրջանակներում մշակութային կյանքի աշխուժացման, այլ նաև խոստացել եմ քննարկել պետական թատրոնի ճակատագիրը։ Այն որ 2021 թվականի պետական բյուջեով թատրոնի շենքի վերակառուցման ուղղությամբ անհրաժեշտ գումարներ հատկացվելու են, դա հայտարարում եմ այսօր, բայց կա մի հարց, որը պետք է որոշենք, ինչպես ենք վերակառուցում Վարան Փափազյանի անվան պետական թատրոնի շենքը։ Ես ուզեմ լսեմ ձեզ, բայց ես ինչպես եմ պատկերացնում, որ այն հին շենքը, մասնաշենքը, մեր պատմական այդ շենքը վերակառուցել իր չափերով և ինչպես եղել է։ Մենք ունենք ցանկություն կամ և նաև անհրաժեշտ ֆինանսական ռեսուրսներ սկսելու և կարճ ժամանակահատվածում ավարտելու։ Եթե երկրորդ հարկն է մշակույթի տունը տանք ձեզ, ամբողջությամբ կարգավորվում է։ Պարոն քաղաքապետ, դեմ չէ, եթե մշակույթի տոնա չէ կոչում ձեր։ Ես էլ եմ գտնում, որ մենք կարանք այլ շենքերում այդ հնարավորությունը ստեղծենք, բայց թատրոնի համար ստեղծենք իդեալական պայմաններ։ Ինձ թվում է իդեալական, և եթե ես նորից կգրում, եթե ունենանք այնպիսի բեմադրություններ, որը շատ ավելի մեծ բան է պահանջում, կողքը լինելու է այդ նույն մեծ դահլիճը, շատ մեծ հարմարություններով արդեն կարելի օգտագործել։ Ֆինանսական հարցի մասին կուզեմ խոսել, բայց ոչ աշխատավարձի առումով, բացարձակ տարբերություն չկա դերասանի համար, 10 ներկայացում է խաղում 48 թե 100, ինքը ստանում է ֆիքսված աշխատավարձը։ Մենք ունենում ենք սեփական եկամուտներ, ես խնդրել եմ Գյումրու իմ գործընկերներին, որոնք այսօր այդ փորձը շատ հաջող օգտագործում են, սեփական իրենց սեփական եկամուտներից, ուղղակի կարգի մեջ որոշակի փոփոխություն է մտցվել, պոակների կարգի մեջ, որ թույլտվություն է մտցվում պրեմիայի ֆոնդ ստեղծել կամ հավելավճարների ֆոնդ։ Շատ ես ինչպես եմ տեսնում, ընդհանուր առմամբ միջև շուկայական հարաբերությունները չներթափանցի մշակույթ, այդպիսի անհրաժեշտ կամ բավարար զարգացման դեմքեր չենք ունենալու։ Ինչու էստրադային ուղղությունները այսօր խնդիր չունեն, որտեղ բավական մեծ ամի միջոցառման համար եկամուտ, պարգևատրում և այլն, դրա համար պարտադիր է լինելու ձեր այդ ասածը, քանի որ մենք ինչպես եմ ես տեսնում, շենք ավարտելուց հետո, մինչև այս 2 տարի մենք կմտածենք, ավարտելուց հետո ամբողջ պետականորեն կնվազագույն ֆինանսական միջոցները տրամադրելու ենք, այսինքն դա այն գումարն է մոտորապես ինչ այսօր կա, իսկ ամբողջ հասույթը լրացուցիչ, որը ձևավորվելու է արդեն տոմսերի վաճառքից, ընդհանուր այդ եկամուտներ ևս կարող է դուք ունենաք, դա թույլ է տալու և վերազինման և նաև ձեր լրացուցիչ սոցիալական երաշխիքների հարցը, այսինքն պարգևատրումները և այլ սոցիալական, դա պարտադիր է լինելու։